Որ չեն գրակում, մտածում ենք, հո բան չի պատահել նրանց։ Արդեն այսպես են Տավուշի մարզի սահմանամերձ Մովսես գյուղի բնակիչները խոսում ադրբեջանական դիրքերից պարբերաբար արձակվող կրակոցների մասին։ Բայց երբ Մովսեսում տան դուռ է փակվում, գյուղացիները վստահեցնում են, որ պատճառը բնավել կրակոցները չեն։ Հիմնականում աշխատատեղ չունենալու նպատակն է, որ արտագնա աշխատանք են գնում կամ հիմնականում բնակության։ Գյուղի բնակչության 60%-ը մեծահասակներ են, որոնք այնքան էլ չեն համարձակվում սահմանին գտնվող հողերը մշակել։ Առաջի դասարանը 9 հոգի է։ Այսքան մեծ գյուղը։ Մովսեսում լուծված չէ նաև ջրամատակարարման խնդիրը, այստեղ գյուղացուն ամենից շատ անձրևն է ուրախացնում։ Ում եմ առավոտները ժամի 6-ին, ես ջրում եմ, ես ջրերն եմ, անձրևի ջրերը բերում, հավաքում եմ բանմեկը, էլ ինչ ասեմ, ես քիչ անձրև ժամանակ վեր եմ կերում ջուր հավաքում։ Սահմանը պահող Մովսեսցիները հայրենի իշխանությունների կողմից իրենց անտեսված են զգում։ Նեղացա զնգորը հետ է մր ուսորով շատ են են բարձվացել ու մեզ մորացել։ Մովսեսը հոգով գրլու պատրաստա, բայց այս մի ամենաջահելներից մենք ենք է սպացում դարեք։